յուրաքանչյուր տարածքում մեր բնակիչները պետք է այսպես լցվեն ինքնագիտակցությամբ եւ հասկանան պահի դրությունը եւ նաեւ համապատասխան փոփոխություններ անեն։ Մեր դաշինքի նպատակն է, որ մենք հասնենք հաջողությունների։ Իրականում Սյունիք այսօր գտնվում է մեր անվտանգության կիզակետում եւ այստեղ բավականին լուրջ խնդիրներ կան եւ այդ լուրջ խնդիրները առաջացել են այսօրվա ոչ լիարժեք, ոչ գրագետ կառավարման արդյունքում եւ նաեւ կարելի ասել, որ որոշ բաներ նույնիսկ միտումնավորության ես այսպես պահ եմ տեսնում, որովհետեւ խելոք մարդը սովորում է ուրիշի սխալների վրա, բայց երբ որ դու մեկ սխալ, երկու, երեք սխալ եւ անընդհատ սխալներ ես թույլ տալի, դա նշանակում է, որ կամ միտումնավոր չես ուզում սովորես, կամ այդ գիտելիքները չունես եւ տանում ես դեպի ազգը պարտության։ Դաշինքի ուրեմն շանսերը Սյունիքում ես բավականին բարձր եմ գնահատում, որովհետեւ բոլոր հանդիպումներում, բոլոր շրջաններում մենք տեսել ենք մարդկանց նվիրվածությունը մեր հայրենիքին, որովհետև դաշինքին ձայն տալով յուրաքանչյուր ոք պատկերացնում է իր հայրենիքը եւ պատկերացնում է իր զավակներին, իր թոռներին, մեր մատաղ սերունդը, ինչպիսի մարդու, ինչպիսի ամուր իշխանության ձեռքերում պետք է լինի եւ ամուր իշխանությունն է, որ բերում է ուժեղ Հայաստանի, իսկ մեր դաշինքը, մեր դաշինքի ղեկավարի Ռոբերտ Քոչեյանի գլխավորությամբ մեկ անգամ ապացուցել է եւ այսօր էլ ապացուցում է, որ այդ փորձը եւ այդ վճռականությունը եւ այդ կամքը մենք ունենք, մենք մեր գործի եւ հրամանատարը եւ ղեկավարն ենք եւ մենք մեր գործի զուգահեռ նաեւ զինվորն ու բանվորն ենք։ Պարոն Օհանյան, երեք հայտարարվեց, որ բանակի մարտունակությունը վերականգնելու եւ սպառազանություն ձեռք բերելու համար 1 եւ 3 տարի է անհրաժեշտ, հա։ Դուք երկար տարիներ ՊՆ նախարար եք եղել, ի վերջո այդ թվերը իրատեսական են, ինչպես եք պատկերացնում դրա։ Գիտեք, բանակի զարգացման փուլերը մենք համապատասխանացրել ենք պետական, ասենք, երկարաժամկետ կառավարման փուլերին, 5 տարի է եղել բանակում զարգացման փուլերը, այսինքն մեկ զարգացման փուլ է անհրաժեշտ, որպեսզի բանակը նորից վերականգնվի եւ բանակը ունենա իր մարտունակությունը, բայց ակնհայտ է, որ այս պայմաններում անհրաժեշտ է արագ կազմակերպչական խնդիրներ իրականացնել, մեկ տարվա ընթացքում վերականգնել բանակի գործունեության ողջ ընթացքը, կարգապահությունը եւ մոտ 3 տարի է պետք, որպեսզի նաև վերազինման այդ խնդիրները կատարենք, այսինքն մենք այնպիսի պայմաններում ենք, որ երկարաժամկետ կառավարման այդ տեմպերը պետք է մի քիչ արագացնենք։ Բանանյան, հաշվելով, որ սահմանագծերը ավելացել են, որքան ժամանակ անհրաժեշտ կլինի կահավորում անել կամ գուցե գոնե հրամանատար փորել ամբողջությամբ։ Գիտեք, պետության արչեվ, բանակի արչեվ խնդիրներ են դրվում կոնկրետ ժամկետներով եւ բանակը, պետությունը պարտավոր է այն իրականացնել։ Ես հիմա այսօր չունեմ այն հաշվարկները, որ որքան է մեր սահմանն ավելացել, ինչ խնդիրներ կա լիարժեք, որովհետև պետական կառավարման համակարգում չենք, պաշտոնյա չենք, բայց արդյունքի հասնելուց հետո, այսինքն այս ընտրություններում հաղթանակ տանելուց հետո շատ կարճ ժամանակ է պետք հաշվարկներ անել եւ մինիմալ ժամանակահատված մեր սահմանները ամրացնել։ Բանակի վերականգնումը, բանակի մեջքը ուղղելը առաջին քայլը որտեղից եք սկսել։ Բանակի մեջքը ուղղելու առաջին քայլը ամուր կառավարում է անհրաժեշտ, ամուր խնդրավորում եւ նաեւ խիստ վերահսկողություն եւ նաեւ կարգապահության այսպես վերականգնում, պլյուս դրան նաև համապատասխան կառուցվածքային փոփոխություններ, արագ են պետք այդ փոփոխությունները, որ որպեսզի բանակի ամբողջ կառուցվածքը համապատասխանեցնենք այն խնդիրներին, որ արդեն այսօր են արդիական դարձել, այսօր են ծագել։ Պարոն Օհանյան, տեսեք, պարոն Օհանյան, Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմակիցները բարեբերաբար խոսում են այն մասին, որ զինվորը սոված է եղել, նույնիսկ կոչ ձևակերպումներ են տալիս, թե չգիտեմ, պատերը ճանկրտելով գնում էին կոնֆետի հետևից, գնում էին թաքուն գերեզմանի մոտ,
հաց էին ուտում, նախ այս ձևակերպումները զինվորի և բանակի հասցեին, ինչպես կարել է գնահատել և իվերջո ինչպիսին է եղել զինվորի սնունդը ձեր կառավարման տարիներին, Ռոբերտ Քոչյանի կառավարման տարին, վերջին 10 կամ 20 տարիների ընթացքում, այսպես ասենք։ Նախ և առաջ այդպիսի արտահայտություններ անողները պատկերացում չունեն, թե ինչ է բանակ, ինչպիսին է եղել բանակի կայացման և զարգացման ամբողջ ընթացքը, այսինքն չեն տիրապետում իրավիճակին, դեռ ավելին չհարգելով բանակի անձնակազմին, նրա հրամանատարներին և նրա զինվորներին, այդպիսի արտահայտություններ են անում։ Իհարկե մարդիկ, որոնք որ բանակում չեն ծառայել և ամբողջ կյանքում ինչ-որ այսպես տարբեր գործերի, տարբեր պաշտոնների այդ մակերեսի վրա պարկած, անցել է իրենց ամբողջ կյանքը, լիքը տարբեր, կարելի ասել, մուծիլովկաներով։ Ես դա հաշվում եմ, որ հարված է սեփական բանակին։ Մեր բանակը երբևիցե սոված չի եղել։ Առաջի հարցը կարող են ուղել իրենց ընտրացուցակում ընդգրկված այն մարդկանց, որոնք որ երկար տարիներ զբաղվել են բանակի նյութատեխնիկական ապահովման խնդիրներով և համոզված են, որ նրանց ժամանակ էլ իրենք էլ կարող են փաստել, որ բանակը երբևիցե սոված չի եղել։ Բանակի զինվորը երբևիցե ինչ-որ մի բան չի ճանգրտել։ Երեկել, այսօր էլ և վաղն էլ բանակը մեր ծնողների ուշադրության կենտրոնում է, յուրաքանչյուր զավակ իր ուշադրության կենտրոնում է և յուրաքանչյուր ծնող ցանկանում է բանակի ապահովումից զատ նաև ինչ-որ մի բանով աջակից լինել իր որդուն։ Սա մեկ։ Երկրորդը, բանակի զարգացման խնդիրները, նպատակները, ծրագրերը այնպիսին են, որ տարիների ընթացքում զարգացում են ապրել, այսօրվա իշխանությունը այդ զարգացման պլանների հետ որևիցե մեկ կապ չունեն, նրանք ծանոթացել են այդ կազմված պլանների հետ, բանակի, ասենք, թիկունքային ապահովում աուտսորսինգով իրականացնելու գաղափարը ծագել է դերևս 2010-11 թվականին, երբ որ մենք ժողովրդագրական խնդիրներ ենք ունեցել, խնդիրն այն է, որ թիկունքային ապահովումը տալ քաղաքացիական կազմակերպություններին, որպեսզի բանակի անձնակազմը զբաղվի հիմնականում մարտական խնդիրներով, և սննդի բարելավումը գոնե իմ ժամանակահատվածում ամեն 6 ամիսը մեկ մենք կոնֆերանսներ ենք անցկացրել, սննդի բարելավումը եղել և մշտական տեղակայման վայրում, և նաև մարտական հերթապահությունում, քաղցրավենիքներ ավելացնել և այլն, և հատկապես այնպիսի սննդի տեսականի, որոնք որ նույն մարտական հերթապահության ժամանակ բարձրացնում են զգոնություն, ասենք քաղցրավենիք, հավելյալ թեյ, կոֆե և այլն, որը որ այդ քնելու ժամանակահատվածում բարձրացնում է զգոնությունը, որպեսզի ինքը ավելի լավ կատարի իր առջև դրված խնդիրը։ Ես գտնում եմ, որ սա հարված է սեփական զինված ուժերի նկատմամբ։ Եվ երկրորդը, ես տեսել եմ, որ իրենք համեմատություններ են անում, ասենք նախկին կատարած աշխատանքի և այսօրվա կատարած աշխատանքի, հատկապես ասենք ինժիներական աշխատանքների և բանակի սպառազինության և ռազմական տեխնիկայով պետական ծրագրի կատարման համալրմանը, իմ համար անհասկանալի տոկոսներ են նրանք գրում, չգիտեմ, 20%-ից մինչև 6000 տոկոսներ, սա մանիպուլացիա է սեփական ժողովրդին այսպես շփոթեցնելու, սեփական ժողովրդին մոլորեցնելու համար։ Ինչպես կարելի ասել, առաջի գծի, ասենք ինժեներական սարքավորումները ավելացել են 200%-ով, այսինքն 283 կիլոմետր նույն Արցախում սահման է եղել, ինչ է այս 27 տարիների կատարած աշխատանքը 3 տարվա աշխատանքով, ասենք եվս 283 կիլոմետր, այդքան ինժիներական աշխատանքներ են կատարել, սա մանիպուլացիա է, որ իրենք իրականացում են։ Ակնհայտ է, որ զարգացման պլանի համաձայն նաև այս վերջին 3 տարիների ընթացքում ինչ-որ գնումներ համալրում իրականացվել է, հիմնականում զինամթերքի և նաև, ասենք, որոշակի տրամաչափի հրետանային արկերի համալրում է եղել, և պետք չէ այդ տոկոսային
այսպես թվերով մեր ժողովրդի մոլորեցման մեջ գցել։ Ինչ եք ասում։ Իրենք ասում են 3 տարում ամենաշատ համալերումն է եղել սինթետիկայի։ Դե ես էլ ձեզ ասում եմ, Նիկոլ Փաշինյանը 2016 թվականին ես պաշտպանության նախարար եղած ժամանակ եկել է իմ աշխատասենյակ եւ ինձ տվել է հետեւյալ հարցը, այսինքն խնդրել է որ գա իմ մոտ, ես ընդունել եմ, ի տարբերություն որ ես մեկ անգամ խնդրել էի որ անվտանգության հարցերով ես առաջարկություններ ունեմ, այդպես էլ իրենք ինձ չընդունեցին, որովհետեւ իրենք լրիվ գիտեն, ամեն ինչ գիտեն ներկայիս իշխանությունները։ Ինձ հարց է տվել, ինչպես է ստացվում, որ ապրիլյան պատերազմից հետո առաջի գիծը ավելի շատ են կահավորել, քան նախկինում։ Ես սեղմել եմ կոճակը հեռախոսի և պաշտպանության բանակի հրամանատարին հարց եմ տվել։ Ինչու եք դուք ասպես կուլ գնում ներկայիս իշխանության կամ քաղաքական թիմի կամ քաղաքական ընդդիմության որոշ անդամների այդ մանիպուլյացիաներին։ Հարց եմ տվել, քանի կիլոմետր դուք ունեք օրինակ հակատանկային փոս։ Ինձ ասել են, որ 450 կիլոմետր հակատանկային փոս ունենք։ Ես ասել եմ, ձեր տվյալները ճիշտ չեն, իմ սեղանի վրա է, որ դուք ունեք 483 կիլոմետր օրինակ։ Եվ հարց եմ տվել, քանի կիլոմետրն է այդ 483-ից դուք կառուցել ապրիլյան պատերազմից հետո։ Ինձ պատասխանը հետևյալն է եղել Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ. 6.7 կիլոմետր, համեմատեք 483 կիլոմետրը 6.7 կիլոմետրի հետ։ Եվ ես հարց եմ տվել, իսկ որտեղ եք դուք կառուցել այդ հակատանկային փոսը այդքան երկարությամբ։ Պատասխանը եղել է այնտեղ, որտեղ որ մարտական գործողություններ են եղել, այնտեղ որտեղ որ մենք նոր դիրքեր ունենք եւ նահանջ է եղել, ակնհայտ է որ որտեղ դիրքերի փոփոխություն է եղել, ինժեներական աշխատանքները պետք է արագ տեմպերով կառուցվեն։ Այնպես որ միայն այս փաստը ցույց է տալիս, որ իրենք տվյալ թվերը, տվյալ արտահայտությունները կատարում են մեր ժողովրդին մոլորեցնելու համար։ Մեր բանակը եղել է, մեր բանակը այսօր կա, եւ եթե իրենք չլինեն իշխանության, մեր բանակը այսօր ավելի արագ տեմպերով կվերականգնի իր երբեմնի համբավ։ Պարոն Օյանյան, Փաշինյանը ուզում էր ցույց տալ, որ միայն ապրիլյանից հետո կարծես դասեր քաղելը որոշեցին այդ ինժեներական աշխատանքը իրականացնել։ Ես ձեզ օրինակը ցույց տվեցի, 483 կիլոմետր կահավորված, 483 կիլոմետր կահավորված առաջին գծում եղել են բազմաթիվ ինժեներական կառույցներ, որոնք որ լրացնում են ականապայթյունային եւ ոչ ականապայթյունային համակարգը, դրանք խրամատներ են, բլինդաժներ են, հակատանկային փոսեր, լարային արգելափակոցներ, եւ այդ 483 կիլոմետրից միայն մոտավորապես 20 կիլոմետրում է ճեղքում եւ մխրճում եղել հակառակորդի կողմից, եւ եթե իրենք մեզ չեն հավատում, թող գնան իրենց ընկերների այսպես արտահայտությունները։ Ես նկատի ունեմ Ալիևի արտահայտությունը, որ Աղդամի ակնայի շրջանում ինքը կանգնած եւ ասում է, ցույց է տալիս, տեսեք հայերը ինչպիսի կառույցներ են, ինժեներական կառույցներ են, անանցանելի կառույցեր։ Ես սա ոչ թե ինքնաարդարացման համար եմ ասում, ես սա ռեալ եմ ասում, թող այսօրվա բանակի հրամանատարությանը ասեն, եւ ես նաեւ իմ համար զարմանալի է, որ բանակի հրամանատարության այսօրվա մեջ չի գտնվում որևիցե մեկը, որ հակադարձի, որ 3 տարվա մեջ չի կարելի կառուցել այնքան ինժեներական կառույցներ, որ կառուցվել է ասենք 27 տարվա մեջ։ Պարոն Օյանյան, որ ասում եք հնարավոր շատ արագ համալրել բանակը եւ վերակառուցել, վերակազմավորել, այս ընթացքում Ֆրանսիան նաեւ մեզ ռազմական օգնություն առաջարկեց, այդ հնարավորությունը քննարկելի է, թե խնդիր ունենանք ռազմավարական։ Ուրեմն ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցությունը լայն ֆորմատ է կրում Հայաստանի Հանրապետության համար, որի մեջ երկկողմ եւ բազմակողմ հարաբերություններն են, եւ ես այսօր չգիտեմ Ֆրանսիան ինչ է առաջարկում, որովհետեւ տեղյակ չեմ իմանում, ասենք այդ համագործակցությունը մանավանդ Ֆրանսիայի հետ, ասենք որտեղ որ հայ ժողովրդի նաեւ որոշ բանի սփյուռքի
օջախ է, բարեկամ ժողովուրդ է եւ մեր ռազմավարական գործընկերոջ հետ համագործակցությունը, լայն համագործակցությունը մեզ երբևիցե չի խանգարել նաեւ Ֆրանսիայի հետ ունենալ հարաբերություններ։